Ազգային ժողովի արգաժան նախագահ, արգելի պատգամավորներ, Ազգային ժողովի դատին է ներկայացվել Հայաստանի Հանրապետության դատախազության 2020 թվականի գործունեության տարեկան հաղորդումը։ Դրանում բավականաչափ մանրամասնությամբ ներկայացվել են դատախազական գործառույթների բոլոր ուղղություններով ձեռնարկված միջոցների, դրանց արդյունքների վիճակագրությունը, դրանց դինամիկայի ուսումնասիրությունը, բաց և թափանցիկ ներկայացվել են աշխատանքում միայն եկած բաց թողումները, դրանց վերլուծությունը, շտկման ուղղությամբ արդեն իսկ ձեռնարկված քայլերն ու լուծումների վերաբերյալ մեր առաջարկներն ու տեսլականները։ Առանձին անդրադարձ է կատարվել հաշվետու տարում, ինչպես նաև նախկինում արձանագրված հանրային մեծ հնչեղություն ունեցող հանցագործությունների քննության արդյունքներին։ Նկատի ունենալով, որ գրավոր հաղորդումը շուրջ մեկ ամիս է հրապարակված է և ձեր տրամադրության տակ է, ինչպես նաև դրա ծավալուն լինելու հանգամանքը, թույլ տվեք այս անգամ շատ չկենտրոնանալ դատախազական գործառույթների իրացման վիճակագրական ցուցանիշների վրա, շեշտադրումը կատարելով հիմնականում առանձին ուղղություններով արձանագրված արդյունքների, քրեական քաղաքականության մեր առաջնահերթությունների, խնդիրների լուծման ուղղությամբ ձեռնարկված քայլերի վրա։ Նախ, Հանրապետությունում հանցավորության վիճակի մասին։ 2020 թվականի ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է հանցագործության 26468 դեպք, 2019-ի համեմատ հանցագործությունների դեպքերը նվազել են 382-ով կամ 1.4%-ով։ Վերլուծությունը ցույց է տալիս, որ սա հիմնականում պայմանավորվել է սեփականության և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների դեպքերի նվազումով։ Էականորեն նվազել են անձնական գույքի հափշտակությունների, այդ թվում ավազակության, կողոպուտի, բնակարանային գողությունների, դիտավորության առողջությանը վնաս պատճառելու, ճանապարհային երթևեկության կանոնները հանցավոր խախտելու դեպքերը։ 2020 թվականին ոչ էականորեն, սակայն աճել են մարդու դեմ ուղղված և հասարակական անվտանգության, կարգի, բնակչության առողջության դեմ ուղղված հանցագործությունները։ Սպանության դեպքերն աճել են 3-ով կամ 6.4%-ով, 50 դեպքի արձանագրվել նախորդ տարվա 47-ի դիմաց։ Նշենք, որ 2020 թվականին 100 000 բնակչին բաժին են կնում սպանության 0.6 դեպք։ Այս ցուցանիշը վերջին 10 տարվա տարեկան միջին ցուցանիշից, որը կազմում է 1, ցածր է 0.4-ով։ Ընդհանուր առմամբ 2020 թվականին 100 000 բնակչին բաժին է հասել հանցագործության 894 դեպք, նախորդ տարի 906 էր, և այս ցուցանիշով մեր երկիրն էական դրական պատկեր է ապահովել։ Համաշխարհային բնակության գնահատում անկախ միջազգային կազմակերպության կողմից հրապարակված տվյալների համաձայն հանցավորության մակարդակի ցուցիչով Հայաստանը աշխարհում դրական իմաստով զբաղեցնում է 12-րդ տեղը, առաջ անցնելով ինչպես ԱՊՀ բոլոր երկրներից, այնպես էլ եվրոպական երկրների մեծ մասից։ Պետք է նշել, որ հանցագործների թվի նվազումը միայն պաշտոնական վիճակագրությամբ գնահատելը սույն թվականի արդյունքների առումով լիարժեք չէ։ Դա կապված է նրա հետ, որ 2020 թվականին քրեականացվել են այնպիսի արարքներ, ինչպիսիք են տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից զրկված կամ տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքը կասեցված, անձի կողմից տրանսպորտային միջոց վարելը, բռնություն գործադրելու հրապարակային կոչերը կամ արդարացնելը, որոնցով 2020 թվականի ընթացքում արձանագրվել է համապատասխանաբար 984 և 17 դեպք։ Այդ հանգամանքը հաշվի առնելով կարելի ասել, որ հանցագործների թիվը նվազել է ոչ թե 382-ով, այլ 1383-ով։ 2020 թվականին հանցագործների բացահայտման ցուցանիշը կազմել է 55.7%, նախորդ տարվա 58%-ի դիմաց։ Չնայած որոշակի նվազման արձանագրվել է բացահայտման աշխատանքների ծավալների աճ, որտեղ 2020 թվականին բացահայտվել է 2019 թվականի համեմատ 105-ով ավելի հանցագործություն։ Ժամանակի սղության պատճառով հանցագործությունների առանձին տեսակներով շարժընթացին դրանց դեմ տարվող քրեաիրավական պայքարի միջոցներին անդրադառնալ չեմ ցանկանում, դրանք մանրամասն ներկայացված են մեր հաղորդման մեջ, սակայն հարկ եմ համարում այս բարձր ամբիոնից անդրադառնալու ներքին անվտանգության ու կայունության, հանցավորության վիճակի, հասարակական կարգի պահպանության վրա ազդող մի կարևոր գործոնի։ Ուսումնասիրությունը վկայում է, որ հանցավորության մակարդակի հանրային համերաշխության ու անվտանգության, ներքին կայունության վրա էական բացասական ազդեցություն են ունենում անհանդուրժողականության, ագրեսիայի և ատելության խոսքի դրսևորումների աճի տեմպերը։ Հատկապես 2020 թվականի նոյեմբերի 9-ին հաջորդող ժամանակահատվածում այդ վտանգներն ավելի ակնառու դարձան։ Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված պատերազմը, ինչպես օրինաչափորեն բնորոշ է նմանատիպ իրավիճակներին, էականորեն ավելացրել է Հայաստանի Հանրապետության տարածք ապօրինի զենք զինամթերքի տեղափոխման, շրջանառման, հանցավոր նպատակներով դրանց օգտագործման ռիսկերը։ Դրա մասին են վկայում արդեն իսկ բացահայտված հանցավոր դեպքերը, հարուցված բազմաթիվ քրեական գործերը։ Վերոնշյալ իրողությունները, համեմված ատելության խոսքով, հանրորեն անարգել արտահայտվող վիրավորանքով,
Ընդհանրության մեջ հանրապետությունում զգալիորեն ավելացրել են հանցածին ռիսկերը, իրավակարգի սպառնալիքները։ Կարծիքի ազատ արտահայտման հիմնարար իրավունքը ժողովրդավարական պետության անկյունաքարային արժեքներից է, որին համարժեք Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական մակարդակով երաշխավորվում է այդ իրավունքի իրացումը։ Միաժամանակ, կարծիքն ազատ արտահայտելու իրավունքը բացարձակ իրավունք չէ և կարող է սահմանափակվել միայն օրենքով ու սահմանադրությամբ կանխորոշված պետական անվտանգության, հասարակական կարգի, առողջության և բարոյականության կամ այլոց պատվի ու բարի համբավի և այլ հիմնական իրավունքների ու ազատությունների պաշտպանության նպատակով։ Ինչպես այլ հիմնական իրավունքների սահմանափակման, այնպես էլ կարծիքի ազատ արտահայտման իրավունքի սահմանափակման դեպքում պետք է առաջնորդվել համաչափության ընդհանուր իրավական սկզբունքով, ապահովելով նաև այդ իրավունքի էության անխախտելիությունը։ Խոսքի ազատությունը կարող է պաշտպանվել պետության կողմից միայն այն դեպքում, երբ այն իր ձևով և բովանդակությամբ պահպանում է համաչափության սկզբունքը, ապահովելով ողջամիտ հավասարակշռություն մի կողմից խոսքի ազատության իրավունքից օգտվողի, այդ իրավունքից օգտվելու իրավունքի և մյուս կողմից հանրային ու մասնավոր շահերի միջև։ Այս հարցում յուրաքանչյուր պետության առաջնային խնդիրն է գտնել այդ ողջամիտ հավասարակշռությունը և այն ամրագրել սահմանադրական ու օրենսդրական մակարդակում և հուսալի ու արդյունավետ իրացնել նաև իրավակիրար պրակտիկայում։ Ընդ որում, այդ ողջամիտ հավասարակշռությունն ինքնին կաղապարված և քարացած երևույթ չէ։ Վերջինիս լիարժեք ճանաչողությունն ու ամբողջական պատկերի բացահայտումն է այն միջոցը, որը հնարավորություն կտա ապահովելու հասարակական ներդաշնակությունը, խոսքի ազատության իրավունքի և անխախտելի ու անոտարելի արժանապատվության, որպես իրավունքների և ազատությունների անխախտելի հիմքի համատեղ գոյակցման միջոցով։ Այս առումով պետության քաղաքականությունը չի կարող անմասն մնալ հասարակության իրավագիտակցության մակարդակից, հանրային և մասնավոր հարաբերությունների բնույթից։ Որքան հանրային իշխանություն կրողների և հասարակական քաղաքական կազմակերպությունների հանրային քաղաքական վարքագիծը, ինչպես նաև անձի սոցիալական վարքագիծը, սահմանադրականացված է, այնքան խոսքի ազատության իրավունքի իրական ուժն առավել տեսանելի է և պիտանի։ Հակառակ դեպքում փորձ է արվում խոսքի ազատության իրավունքի ներքո պաշտպանության արժանացնել վիրավորանքը, զրպարտությունը, ատելության խոսքը։ Խնդիրն առավել արդիական է դառնում տեղեկատվական տեխնոլոգիաների և համացանցի հնարավորությունների ընդլայնման պայմաններում, որոնք օգտագործվում են այլոց վիրավորելու և զրպարտելու, ատելության խոսք տարածելու համար։ Իսկ անհանդուրժողականությունը, վիրավորանքը հաճախ են վերաճում հանցագործության։ Պատահական չէ, որ 2020 թվականին շեշտակի 44%-ով ավելացել են սպանության առողջությանը վնաս պատճառելու սպառնալիքի դեպքերը, 33%-ով ավելացել են իշխանության ներկայացի նկատմամբ բռնության կամ բռնության սպառնալիքի դեպքերը։ Նույն պատկերն է նաև խնդրո առարկային վերաբերող այլ հանցանքների մասով։ Միաժամանակ ժամանակակից աշխարհը և Հայաստանը բախվել են նոր մարտահրավերի, այսպես կոչված ֆեյքերի, ֆեյք լրատվության, որն իրական սպառնալիք է։ Նման երևույթների դեմ պայքարն առավել կենսական է։ Գտնում ենք, որ ժամանակն է ձեռնամուխ լինելու տեղեկատվական անվտանգության հայեցակարգի մշակմանը, որպես իրավական անվտանգության բաղկացուցիչ, որում պետք է տեսանելի լինի պետության կողմից ձեռնարկվելի քայլերը տեղեկատվական անվտանգության ոլորտում, այդ թվում ֆեյքերի դեմ պայքար, օրենսդիր գործադիր իշխանություն և իրավապահ համակարգ սերտ փոխգործակցություն, ուղղված իրավապահ համակարգի աշխատակիցների հմտությունների բարձրացմանը, տեխնոլոգիական նոր լուծումների ներդրմանը։ Ատելության խոսքի ազատության իրավունքի պաշտպանության շրջանակից դուրս լինելու մասին բազմիցս արձանագրել է նաև մարդու իրավունքների Եվրոպական դատարանը, որի նախադեպային իրավունքի համաձայն ատելության խոսքը դուրս է մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին Եվրոպական կոնվենցիայի 10-րդ հոդվածի առաջին մասով սահմանված իրավական պաշտպանության շրջանակներից, քանի որ դրսևորվում է 17-րդ հոդվածի իրավունքների չարաշահման արգելքի խախտմամբ և հակասում է կոնվենցիայի հիմքում դրված հիմնարար սկզբունքներին։ Այս համատեքստում Հայաստանի Հանրապետության դատախազության կողմից մշակվել է օրենսդրական նախագծերի փաթեթ, որի նպատակը, եթե կարճ և պարզ ձևակերպեմ, թվարկածս բացական հանրային վտանգավորություն ներկայացնող այն առարկների դեմ պատշաճ իրավական պայքարի ամրագրումն է, որոնց թիրախավորած հասարակական հարաբերություններն այսօր անհրաժեշտ չափով պաշտպանված չեն։ Մենք գտնում ենք, որ առկա իրականության, անվտանգության սպառնալիքների պայմաններում անհրաժեշտ են նաև քրեայիրավական պաշտպանության հավելյալ միջոցներ, ապահովելու հանրային ծառայության մեջ գտնվող ցանկացած անձի, այդպիսով պետության պաշտպանությունը։ Դատախազությունը հուսով է,
որ այս առաջարկությունները համարժեք ընկալում կգտնեն հանրության եւ օրենսդիր մարմնի կողմից։ Միջդատական քրեական վարույթի օրինականության նկատմամբ հսկողության գործառույթների կապակցությամբ հարկեմ համարում նշել, որ միջդատական վարույթ իրականացնող մարմինները շարունակել են աշխատել անհամաչափ մեծ ծանրաբեռնվածության պայմաններում, հատկապես համավարակի, ինչպես նաև Հայաստանի ու Արցախի դեմ սանձազերծված պատերազմի հետևանքով ստեղծված օբյեկտիվ խոչընդոտների պայմաններում։ 2020 թվականի ընթացքում ընդհանուր իրավարության առաջին այցանի դատարաններ են ներկայացվել, մեղադրյալի նկատմամբ կալանավորումը որպես խափանմիջոց ընտրելու մասին 1223 միջնորդություն, որոնցից բավարարվել է 961-ը կամ 78.6%-ը։ Կալանավորումը որպես խափանմիջոց ընտրելու միջնորդությունների թիվը որոշակիորեն աճել է նախորդ տարվա համեմատ, բայց դա պայմանավորված այն հանգամանքով, որ շուրջ 12.3%-ով աճել են նաև քրեական գործերով ներգրավված մեղադրյալների թիվը։ Անդրադառնալով որպես խափանմիջոց կալանավորման միջնորդությունների քննարկման պրակտիկային, պետք է փաստել, որ երբեմն դատարանները պատշաճ կերպով չքննարկելով կալանավորումը որպես խափանմիջոց կիրառելու վերաբերյալ ներկայացվող միջնորդությունները մերժում են դրանք։ Որոշ դեպքերում սա հանգեցնում է այլ, երբեմն նաև առանձնապես ծանր հանցագործությունների կատարման։ Լինում են դեպքեր, երբ կալանավորումը որպես խափանմիջոց կիրառելու միջնորդությունների քննարկման ժամանակ դատարանները բավարար ապացույցների առկայության պայմաններում անհիմն կերպով հաստատված չեն համարում հանցանք կատարելու մեջ հիմնավոր կասկածը։ Հաղորդման մեջ ներկայացված են նման մի քանի ակնառու դեպքեր։ Բազմաթիվ իրավիճակների վերլուծությունը վկայում է, որ հատկապես ստորադաս դատարանների կողմից մեղադրյալին կալանավորելու վերաբերյալ սկզբնական միջնորդությունները պատշաճ գնահատման չենթարկելը բացասական ազդեցություն է ունենում քրեական գործերի արդյունավետ նախաքննության դրանց օբյեկտիվ ելքի վրա։ Ընդ որում, այդպիսի ակտերը թեև հետագայում բեկանվում են, այդուհանդերձ անձի կալանավորումը դառնում է հաճախ ժամանակավրեպ, նախաքննության բնական ընթացքին արդյունավետությանը խոչընդոտված հանգամանքները արդեն իսկ դրսևորած են լինում իրենց բացասական հետևանքները, անդառնալի ազդեցություն ունենալով ապացուցողական գործընթացի վրա, հատկապես երբ խոսքը վերաբերում է բարդ, բազմաթիվ անձանց ներգրավմամբ հանրային բարձր վտանգավորություն ունեցող հանցագործություններին։ 2020 թվականը առանձնացել է քրեական ենթամշակույթի դեմ պայքարի օրենսդրական իրավական հիմքերի ստեղծմամբ։ Օրենքի ուժի մեջ մտնելուց հետո այս անձակազմերով քննված 16 քրեական գործերից 3 գործ 20 անձի վերաբերյալ մեղադրական եզրակայությամբ ուղարկվել է դատարան։ 7 գործ տարեվերջին եղել է ընթացքի մեջ։ Դատարան ուղարկված գործերով 20 անձանցից 4-ը ունեցել են քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ։ Հարկեմ համարում այս անգամից հստակ նշելու, որ չնայած այդ երևույթի դեմ պայքարի ճանապարհին հանդիպող դժվարություններին, խնդիրներին, քրեական ենթամշակույթի դեմ համակարգային պայքարը հետևողականորեն ու խիստ շարունակվելու է և որևէ ետքայլ այս ճանապարհին չի լինելու։ Ուսումնասիրությունը ցույց է տվել, որ միջդատական վարույթի խնդիրների լուծման ճանապարհին արձանագրված բաց թողումների անարդյունավետության պատճառ են շարունակում մնալ ավանդական հետապնդման մարմինների ոչ արդյունավետ համագործակցություն, քննության տակտիկայի, մեթոդիկայի ոչ ճիշտ գործադրում, իրականացված դատարական գործողությունների օպերատիվ հետախուզական միջոցառումների անհրաժեշտ օպերատիվության բացակայություն։ Նմանատիպ դեպքերը դատախազական հսկողության և վերահսկողության արդյունքում բացահայտվում և ձեռնարկվում են բոլոր անհրաժեշտ միջոցները։ Անհրաժեշտության դեպքում կիրառվում են դատախազական բոլոր ակտերը, սկսած ցուցումներ, օպերատիվ հետախուզական միջոցառումներ իրականացնելու հանձնարարություններ, ապօրինի և անհիմն որոշումներ վերացնել, ինչպես նաև խախտում թույլ տված անձանց պատասխանատվության նախաձեռնում։ Դրա վկայող համապատասխան վիճակագրական տվյալները ներկայացված են հաղորդման մեջ։ Արգելի խորհրդարան, Հայաստանի Հանրապետության դատախազության բացարձակ առաջնահերթություններից է շարունակում մնալ կոռուպցիայի դեմ պայքարը։ Վերնշված առանձնահատուկ պայմանների առկայության և քրեական հետապնդման մարմինների ծանրաբեռնվածության պայմաններում հաջողվել է վարույթում քննված կոռուպցիոն բնույթի գործերով քրեական հետապնդման ենթարկել 2019 թվականի համեմատ 7.3%-ով ավելի անձի։ Ընդ որում քրեական հետապնդման ենթարկված պաշտոնատար անձանց և հանրային ծառայողների թիվը 2019-ի համեմատ ավելի է 26.6%-ով։ Ձեզ ներկայացված հաղորդման մեջ ըստ ոլորտների մանրամասը նշված է նաև այն պաշտոնատար անձանց շրջանակը, այդ թվում նաև բարձրաստիճան, որոնք ենթարկվել են քրեական հետապնդման։ Լուրջ աշխատանք է կատարվել հատկապես հանցագործության պետությանը պատճառված վնասների վերականգնման ոլորտում։ Կոռուպցիոն բնույթի ավարտված նյութերով և ավարտված գործերով 2020 թվականին ավելի քան 2 անգամ կամ 2.5 միլիարդ դրամի չափով ավելի վնաս է վերականգնվել։
Իսկ ընդհանուր առմամբ տարվա ընթացքում քննված քրեական գործերով, որոնց ճնշող մեծամասնությունը կոռուպցիոն բնույթի գործերն են, անցագործամբ պետությանը կամ համայնքներին պատճառված վնասը նախնական հաշվարկով կազմել է շուրջ 227 միլիարդ դրամ, 2019-ին արձանագրված շուրջ 105 միլիարդ դրամի դիմաց։ Նախաքննության ընթացքում վերականգնվել է շուրջ 14.2 միլիարդ դրամի վնաս, 19 թվականի համեմատ շուրջ 12.6%-ով ավելի։ 2020 թվականը նշանավորվեց ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման ինստիտուտի ներդրմամբ։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի ընդունմամբ և սահմանված կարգով դատախազության համակարգում համապատասխան ստորաբաժանման համալրմամբ գլխավոր դատախազությունը պետական շահերի պաշտպանության ոլորտում ստանձնեց կարևոր նոր գործառույթ՝ միտված տնտեսական շրջանառությունից ապօրինի գույքը դուրս բերելուն, այն օրինական տնտեսական շրջանառություն վերադարձնելուն և սոցիալական արդարությունը վերականգնելուն։ Վարչության աշխատանքները հնարավոր ամենասեղմ ժամկետում կազմակերպելու և դրանց անխոչնդոտ իրականացումն ապահովելու նպատակով ձեռնարկվել են բոլոր միջոցները։ 2020 թվականի սեպտեմբերի 3-ից մինչև դեկտեմբերի 31-ն ընկած ժամանակահատվածում կայացվել է ուսումնասիրություն սկսելու 214 որոշում։ Դրանց շրջանակներում իրականացվել են ուսումնասիրություններից բխող բազմաթիվ գործողություններ։ Այս ինստիտուտի գործարկման արդյունքում ի հայտ են բերվել մի քանի պրակտիկ խնդիրներ, որոնք նաև օրենսդրական փոփոխությունների անհրաժեշտություն են առաջացնում և դատախազության կողմից արդեն իսկ նախաձեռնվել է դրան ուղղված առաջարկությունների մշակման գործընթաց։ Հեռու չէ այն օրը, երբ դատախազությունը ապօրինի գույքի բռնագանձման առաջին հայցերը կներկայացնի դատարան։ Պետական շահերի պաշտպանության հարցադրումներով դատարաններում քննված շուրջ 33 հայցերով, այդ թվում նաև նախորդ տարիներին հարուցված, բավարարվել է 4.6 միլիարդ դրամի հայցապահանջ, ինչը շուրջ 65 անգամ գերազանցում է 2009 թվականի արդյունքները։ 2020 թվականի ընթացքում պետական շահերի պաշտպանության գործառույթի շրջանակներում դատախազության ստորաբաժանումների կողմից վնասը կամովին վերականգնելու մասին արված նախազգուշացումներով, հարուցված հայցերով, հարուցված գործերով և քնչական մարմիններ ուղարկված նյութերով պարզված պետությանը պատճառված ընդհանուր վնասը կազմել է 21.4 միլիարդ դրամ, վերականգնվել է շուրջ 1.6 միլիարդ դրամը։ Հարգելի գործընկերներ, զինվորական դատախազության գործունեության արդյունքների մասին խոսելիս չեմ ուզում կանգ առնել զինված ուժերում հանցավորության վիճակի և դրա դեմ պայքարի ցուցանիշների վրա, այն հասկանալի պատճառով, որ դրանք առելի չափով կրել են 2020 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր ամիսներին տեղի ունեցած Ադրբեջանի Հանրապետության կողմից Թուրքիայի օժանդակությամբ և միջազգային ահաբեկչության ներգրավմամբ Արցախի և Հայաստանի Հանրապետությունների դեմ սանձազերծված և մեր ժողովրդի համար աղետալի հետևանքներ ունեցած պատերազմից։ Բավական է միայն նշել, որ զինված ուժերի և այլ զորքերի զորամասերում 2020 թվականին արձանագրվել է հանցագործության 3016 դեպք, ինչը եռակի ավել է 2019-ի համեմատ, և այդ դեպքերի 50%-ը արձանագրվել է պատերազմական գործողությունների ընթացքում։ Արցախյան երկրորդ պատերազմի ընթացքում կատարված հանցագործների դեպքերի արդիվ հարուցվել է 1683 քրեական գործ։ Հաղորդման մեջ 2020 թվականի հուլիս-նոյեմբեր ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության նկատմամբ սանձազերծված պատերազմական գործողությունների ընթացքում հանցավոր դրսևորումների բացահայտման, մեղավոր անձանց հայտնաբերման, քրական հետապնդման ոլորտում կատարված ծավալուն աշխատանքը ներկայացված է երկու ուղղությամբ։ Առաջին, Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության զինված ուժերի կողմից կատարված հանցագործություններ, երկրորդ պատերազմական գործողությունների ընթացքում Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության պաշտպանունակության զինվորական ծառայության դեմ ուղղված հանցավոր դրսևորումներ։ Մանրամասների մեջ չխորանալով նշեմ, որ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության զինված ուժերի կողմից կատարված հանցագործների դեպքերով հարուցված շուրջ 100 քրեական գործերի քննության ներկայիս փուլում ձեռք բերված ապացույցներով հնարավոր է հանգել հիմնավոր հետևությունների առային, որ Ադրբեջանը սկսած 2020 թվականի օգոստոսի սկզբից իր զինված ուժերում Թուրքիայի բանակի հատուկ նշանակության ստորաբաժանումների ծառայողների մեծականակ ներգրավմամբ, նրանց կողմից Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողների հետ զանգվածային մարտական պատրաստությունների իրականացմամբ, ընդհանուր զորահավաքով իրականացված պահեստազորի զորակոչով, կանոնավոր բանակի զորամոյավորումները Ադրբեջանի և Արցախի սահմանագծին մոտ գտնվող մարտական դիրքերում, իսկ հրետանային միջոցներն ու այլ զինտեխնիկան նաև սահմանամերձ բնակավայրերում նախապես տեղակայելու միջոցով իրականացրել է Արցախի դեմ ագրեսիվ պատերազմի սանձազերծման մասշտաբային նախապատրաստական աշխատանքներ։
Պարտադրված պատերազմի ողջ ընթացքում Ադրբեջանը խախտել է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի բանավեճ ձևերով հաստատված ագրեսիվ ռազմական գործողությունների, պատերազմ վարելու արգելված միջոցների և մեթոդների կիրառման արգելքները, պատերազմի ժամանակ քաղաքացիական բնակության պաշտպանության մասին Ժնևի կոնվենցիան, միջազգային սովորութային մարդասիրական իրավունքի համապատասխան նորմերը։ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության և զինված ուժերի կողմից կատարվել են ռազմական բազում հանցագործություններ մասնավորապես։ Համակարգված, նպատակաուղված գրողների են ենթարկվել Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության խորհրդ թիկունքում և մարտական գործողություններին չմասնակցող խաղաղ բնակավայրերի քաղաքացիական բնակչությունը, կարևորագույն քաղաքացիական ենթակառուցվածքները, պաշտպանության միջազգային իրավական երաշխիքներով ապահովագրված սուբյեկտները, լրագրողներ, վիրավորներ, բուժաշխատողներ, երեխաներ և այլն։ Սպանվել կամ մարմնական տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել հազարավոր զինծառայողներ, քաղաքացիական անձինք, այդ թվում երեխաներ, կանայք և ծերեր։ Ինչպես խաղաղ բնակչության, այնպես էլ Արցախի Հանրապետության զինված ուժերի դեմ Ադրբեջանի զինված ուժերի կողմից կիրառվել են արգելված, այդ թվում նաև քիմիական որոշակի արգելված բաղադրություններով զինատեսակներ։ Հաջորդը, գերեվարվել են Արցախի Հանրապետության զինված ուժերի զինծառայողներ, քաղաքացիական անձինք, որոնք ենթարկվել են խոշտանգումների, դաժան սպանությունների, զոհված զինծառայողների քաղաքացիական անձանց մարմինները ենթարկվել են անդամահատումների անարգանքի տարատեսակ դրսևորումների։ Հաջորդը, ազգային ատելության շարժառիթով ոչնչացվել, պղծվել են հայկական պատմամշակութային հուշարձանները ծագումով հայերի գերեզմանները։ Եվ ամենակարևորը, կազմակերպվել է միջազգային հաղաբեկչական խմբավորումների հազարավոր վարձկանների մերձավոր արևելյան տարածաշրջանից ապօրինի կերպով Թուրքիայի տարածքով դեպի Ադրբեջան տեղափոխումը, նախապատրաստումը, վարձատրումը և ռազմական գործողություններին մասնակցության ապահովումը, հայկական խաղաղ բնակչության շրջանում սպանություններ, հաղաբեկչություններ իրականացնելու նպատակով։ Վերոնշյալ քրեական գործերով ձեռնարկվում են բոլոր հնարավոր իրավաչափ միջոցները ագրեսիվ պատերազմի, դրա ընթացքում Ադրբեջանի զինված ուժերի ներկայացուցիչների, ռազմաքաղաքական ղեկավարության հանցավոր գործողություններն ամբողջացնելու, մեղքի հիմնավորող ապացույցների լիարժեքությունն ապահովելու ուղղությամբ։ Դրանց արդյունքներից ելնելով ընդհանրաց համապատասխան անձանց նկատմամբ հարուցվում են քրեական հետապնդումներ և իրականացվում նրանց հայտնաբերման, պատասխանատվության ենթարկման ուղղված միջոցներ, գործադրելով Հայաստանի Հանրապետության օրենսդրությունից, միջազգային և երկկողմ պայմանագրերից բխող իրավական փոխօգնության, միջազգային գործակցության բոլոր կառուցակարգերն ու ընթացակարգերը։ Երկրորդ ուղղությամբ, այսինքն պատերազմական գործողությունների ընթացքում Հայաստանի և Արցախի պաշտպանունակության զինվորական ծառայության դեմ ուղված առերևույթ հանցագործների դեպքերի արդիվ քննվող շուրջ 1580 գործերով նախաքննության ընթացքում ձեռք բերված բավարար ապացույցների համակցության հիման վրա արդեն իսկ որոշումներ են կայացվել 628 անձի որպես մեղադրյալ ներգրավելու մասին, այդ թվում նաև բարձրաստիճան սպաների։ Հայաստանի Հանրապետության դատախազությունն ապահովել է, որպեսի ներքին հանցավոր այդ դրսևորումներին վերաբերող հրապարակայնորեն ցանկացած ձևաչափով ու հարթակով հայտնված ցանկացած տեղեկատվություն, արված հայտարարություն պարտադիր դառնա քննության առարկա։ Վարույթն իրականացնող մարմիններին հանձնարարվել է հետևողականություն ցուցաբերել հայկական զինված ուժերի ղեկավարման և ռազմական առաջադրանքների կատարման մակարդակներում կատարված հանցավոր առարկների բացահայտման հարցում ըստ կոնկրետ դեպքերի ռազմական գործողության ուղղությունների։ Առանձնացվել են քննությունների առանցքային մի քանի ուղղություններ։ Առաջին, զորահավաքային զորակոչի զորահամալրման գործընթացում թույլ տրված հանցավոր խախտումների, դրանց բնույթի ընդգրկման պարզում։ Երկրորդ, պատերազմից առաջ և դրա ընթացքում Հայաստանի և Արցախի անվտանգության կարիքներին, օրենսդրության պահանջներին սպառազինության, ռազմական պարագաների գնումների համապատասխանության, դրանցում հնարավոր կոռուպցիոն սխեմաների գործադրման պարզումը։ Երրորդ, ռազմավարական ու մարտավարական մակարդակներում ռազմական գործողությունների ղեկավարման, իրականացման հետ կապված հանցավոր թերացումների, սխալների, դրանց համար պատասխանատու պաշտոնատար անձանցի հայտ բերումը։ Եվ չորրորդ, կոնկրետ դեպքերում ու իրավիճակներում հրամանատարության կողմից տրված հրամանների, մարտական առաջադրանքների կատարումից հրաժարվելու դեպքերի, դրանց պատճառների և առաջացրած հետևանքների պարզումը։ Ինչպես պատերազմի ողջ ընթացքում, այնպես էլ դրանից հետո Հայաստանի Հանրապետության դատախազությունն իր լիազորությունների ամբողջ ծավալով գործադրել է իրեն հասանելի միջազգային կապերի մեխանիզմներն ու հարթակները, Ադրբեջանի իրականացված վերոնշյալ մասշտաբային ռազմական հանցագործությունների վերաբերյալ միջազգային իրազեկվածության ապահովման, հավանական իրավական մեխանիզմների գործադրման համար։ Շնորհակալություն եմ հայտնում ուշադրության համար։ Ավարտեցի ես։